Նախարար Հարությունյանը Գյումրիում է ռուսական 102-րդ ռազմաբազայի այցելել ծանոթանալու ենթակառուցվածքներին, զենքին, սպառազինության ու ժամանակակից միջոցներին։ Պաշտպանության նախարարը կարճատև շրջայցից հետո շարահարապարակին է մոտենում ողջունելու ռուսական բանակի Հայաստանում գտնվող զորախմբին։ Շնորհավորանքը կազմավորման օրվա արդիվ է ռազմաբազայի ստեղծման և գործունեության։ Այս միավորը Փարքի ճանապարհ է անցել հայրենական մեծ պատերազմում։ Մեր հայրերն ու պապերը միասին են կռվել։ Ռազմաբազայի կազմավորումն առանցքային նշանակություն ունի Հայաստանում։ Նախարարն իր ելույթում հակիրճ ներկայացրեց Հայ-Ռուսական Միացյալ Զորախմբի կազմավորման շրջանը։ Ուղիղ 25 տարի առաջ իր ներկայությամբ և իր ստորագրությամբ համաձայնագիրն ուժի մեջ մտավ և 102-րդ ռազմաբազան ստանձնեց իր պարտականությունները։ Ես մարդ, ով ստորագրել է այդ համաձայնագիրը 102-րդ ռազմաբազայի 1995 թվականին, լիարժեք եմ պատկերացնում, թե ինչպիսի առաքելություն ունի այս ռազմաբազան, իհարկե հայկական բանակի հետ միասին։ Այս տարածաշրջանում ռազմաբազան կայունության և անվտանգության երաշխավոր է, որն իրականացնում է ամբողջ ծավալով։ Վաղարշակ Հարությունյանն անդրադարձավ նաև Ռուսաստանի խաղապահներին, որոնք այս պահին առաքելություն են իրականացնում Արցախում և Հայաստանի հարավի որոշ հատվածներում։ Նախարարը կարևորեց ռուսական զորակազմի ներգրավումը, ինչն էական դեր կարող է ունենալ հրադադարի պահպանման գործում։ Ռազմաբազայի կազմավորման արդիվ պաշտպանական գերատեսչության ղեկավարը պատվոգրերով և մեդալներով պարգևատրեց լավագույն զինծառայողներին։ Հանդիսավոր երթից հետո նախարար Հարությունյանն այցելեց նաև ռազմակայանի տարածքում գտնվող Սուրբ Ալեքսանդրայի ուղափար եկեղեցի, մոմավառությունից հետո էլ ռազմաբազայի պատմության թանգարան։ Վաղարշակ Հարությունյանն այցը եզրափակեց թանգարանի հյուրերի մատյանում շնորհավորական գրառում թողնելով։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ